Սիրելի երևանցիներ, հարգելի քաղաքապետ, հարգելի գործընկերներ, ուզում եմ անդրադառնալ վերջին օրերին տեղի ունեցող հավաքներին, որոնք գլխավորում են եկեղեցու որոշ սպասավորներ։ Ինձ անհանգստացնում է, որովհետև տեսնում, թե ինչպես են երիտասարդները կապում եկեղեցին նախկին որոշ ուժերի հետ և հետևություններ անելով հրաժարվում եկեղեցուց։ Սա իսկապես անհանգստացնող է։ Սիրելի ժողովուրդ, իմ շատ սիրելի երիտասարդներ, նրանք բոլորը եկեղեցու պաշտոնյաներ են, այլ ոչ թե երբեք եկեղեցին կամ կրոնը։ Եթե դուք չեք ընդունում հանրապետության որևէ պաշտոնյայի, դա չի նշանակում, որ դուք պետք է հրաժարվեք պետությունից։ Նույնն էլ եկեղեցու հարցում։ Եկեղեցին բոլորինս է, այլ ոչ երբեք որոշ սպասավորների մենաշնորը։ Վերջերս ականջովս ընկավ սպասավորներից մեկի, Վազգեն կամ Բագրատ Գալստանյանի խոսքը, որում նա ասում է հետևյալը, ուղիղ ուզում եմ ցիտել. Երկխաղաքացի եմ ես Կանադայի ու Հայաստանի շատ պարզ։ Այնքան գնահատել են ինձ, որ ուղղակի քաղաքացիություն են տվել Կանադայի։ Հիմա ինչ սրանց կտան։ Ես երբեք չեմ ուզել իրանք տվել են որպես Կանադայի թեմի առաջնորդ, ես էլ ընդունել եմ անմիջապես արձագանքել են Բագրատ Սրբազանը իրավունք չունի երկխաղաքացի։ Ուրա, ինչ եք խառնվել իրար, այ մարդու որդիներ, շարունակում է Բագրատ Սրբազանը։ Տարուշի թեմի հոգևորը առաջնորդն է, ավելի բարձր, քան ձեր վարչապետի աթոռը։ Է հիմա, որ ժողովուրդը որոշեց ամանադրության մեջ ներկայություն ունենա, երբ երկխաղաքացին մարդու ասեն, ինքն էլ կարող է լինել ձեր ինչ գործն է, շարունակում է։ Եվ չեմ ուզում անդրադառնալ, թե ինչպես է շարունակում խոսել ձեր վարչապետի սրանց ասելով վարչապետին կամ այլ քաղաքացիներին։ Հիմա հարց. Արդյոք սա եկեղեցու սպասավորի կամ եկեղեցու ծառայողի խոսույթ է։ Արդյոք սա քրիստոնյա մարդու կամ քրիստոնեական արժեքներ կրող մարդու խոսույթ է։ Չգիտեմ, թողնում եմ Աստծո դատողությանը։ Սակայն նման պահվածքով, նման խոսքով և ձեր կապերով շատ ավելի ազնիվ կլիներ օգտվել ձեր սահմանադրական իրավունքից ու մտնել Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչեյանի Հայաստան դաշինք ու մասնակցել ընտրությունների։ Հա, ու վերջում ուզում եմ ասել հետևյալը. Հայաստանը չի լինում նոր կամ հին, Հայաստանը չի լինում հոգևոր կամ ոչ հոգևոր, Հայաստանը մեկն է, որը քրիստոնյա անկախ ինքնիշխան պետություն է, որը ունի սահմանադրություն։ Սա հստակ ձեր ականջին օղարեք։